Հայաստանում այն տարիներին կուսակցական պարտադրանքի դեմ պայքարում էին հատկապես նկարիչները։ Ոչ բոլորը, միայն նրանք, ովքեր հրաժարվում էին ենթարկել իրենց տաղանդը կուսակցության անհեթեթ պահանջներին։ 1972 թվականին արվեստաբան Հենրիկ Իգիթյանի նախաձեռնությամբ Երևանում բացվում է ժամանակակից արվեստի թանգարանը, որը միակն էր ՍՍՀՄ-ում և սոցիալիստական երկրներում։ Այստեղ ցուցադրվում էին աշխատանքներ, որոնք հիմնավորապես զտված էին սոցիալիստական աղբից և գաղափարական պարտադրանքից։ Կոմունիստական գրաքննության դեմ այս պայքարում հայ նկարիչները հաղթող դուրս եկան։ Օտարազգի այցելուները զարմանում էին և ասում, որ Մոսկվայում նման թանգարանը կփակվեր կես ժամ հետո։ Երևանում ժամանակակից արվեստի թանգարանի բացմանը մեծապես նպաստեց այն տարիների երկրախորհրդի գործկոմի նախագահ Գրիգոր Հասրացյանը։ Որ թանգարան բացելու իրավունքը քաղաքական իշխանությանն էր, ոչ թե կառավարությանը, քաղաքական իշխանությանը։ Եվ այդ որոշումը, այդ թույլտվությունը չկար։ Շենքը արդեն պատրաստ էր, բայց թանգարանը բացելու համար մենք չունեինք որևէ աշխատանքներ։ Դրա համար մենք որոշեցինք զանգահարել Մարտիրոս Սերգեյ Սարյանին, խնդրել նրա գործերից մեկը և ներկայացնել այդ ուսասրահում, այն դեպքում արդեն խոսակցություն չի լինի վերացական արվեստի կամ սոցիալիստական ռեալիզմից հեռու գործեր անելու, Սարյանի նկարը մեջ տեղ է, հասկանալի է։ Սարյանը մեծ հարգանքով ընդունեց այդ խնդրանքը և 3 նկար ուղարկեց, ոչ թե 1։ Մինասը ըստ իր բնավորության այդ գիշեր գնաց, կես ժամից հետո վերադարձավ, իրեն լավագույն գործերից 6 հատը նվիրեց թանգարանին և ասեց, սա թող լինի օրինակ մյուս նկարիչների համար։ Որքան որ շատ լինի մեր նկարներում մեր արյունը, այնքան շատ նրանք կլինեն հայկական։ Ազգայինը պետք է փնտրել քո մեջ, քո հոգում։ Ինչով է տարբերվում հայկականը վրացականից։ Չէ՞ որ վրացականը մեր կողքին է, մարդով, մեր մարդկային էությամբ, որը և մեր նկարչության հիմքն է։ Ինչպիսին դու ես, այնպիսին էլ քո նկարչությունն է։ Հաճախ խոսակցություններ են գնում, թե ինչով կարող էր Մինասը, որի ստեղծագործության մեջ կարծես թե քաղաքական մոտիվներ չկային և զուտ գեղագիտական երևույթ էր Մինասի ստեղծագործությունը, ինչով կարող էր դա խանգարել բոլշևիկյան գաղափարախոսությանը, և այդ տեսակետի հիմքում ընկած է այն, որ տոտալիտար համակարգը չէր կարող հանդուրժել ոչ թե պարզապես այն միտքը, որը իր դեմ էր ուղված, այլ պարզապես ազատ միտքը, որովհետև ազատ մտքից ծնվում են ևս ազատ մտքեր։ Ազատ ստեղծագործողը արթնացնում է մարդկանց մեջ մտածելու ունակություն, մտածելու ուժ, և պարզ է, որ եթե հասարակության մեջ բազմանում են մտածող էակները, այնպիսի արվեստագետների շնորհիվ, որպիսին էր Մինասը, պարզ է, որ դա արդեն վտանգ է ներկայացնում տոտալիտար համակարգի համար։ Մանդելշտամի նման հեղինակ, ասենք, ինչու էր արգելված, սաքսոֆոն գործիքը ինչու էր ժամանակին արգելված, համարվում էր բուրժուական գործիք, գենետիկան ինչով էր հակասովետական, որ մի ամբողջ գիտական ուղղություն արգելվել էր, որը ինչպիսի վնասներ բերեց մեր գյուղատնտեսությանը, դա ակնհայտ է։ Այնպես որ այստեղ հարցը չի կարող դրվել, թե այսինչ ստեղծագործության մեջ, այսինչ տողում ինչ-որ ակնհայտ միտք է արտահայտվել, որը անընդունելի էր իշխող համակարգի համար, ոչ, պարզապես համակարգը ինքը չէր հանդուրժում մտածող էակին։ Մինասը անընդհատ ասում էր, որ իրեն շատ քիչ է մնացել ապրելու, բոլորն են լսել նա մտերիմներից, որ նա ասում էր, որ ինքը շատ կարճ կյանք է ունենալու։ Ստերեոտիպ Մինասի նկատմամբ, Մինասի հետ կատարված դժբախտությունը օդի մեջ կախված էր արդեն։ Ինքը անընդհատ
տագնապներ ուներ։ Մաման տագնապներ ուներ եւ ասում էր, որ եթե Աստված իրեն երկու տարվա կյանք շնորի, ինքը շատ անելիք կունենա։ Ինչքան եմ ապրելու։ 60, 70, քիչ է։ Իսկ ասելու շատ բան ունեմ։ Երբ ասեմ։ Մեռնելուց չեմ վախենում, քիչ ապրելուց եմ վախենում։ Եթե մի դար էլ ապրեմ և 100 տարեկան հասակում կարողանամ, եթե ոչ վրցին գոնե ֆլոմաստեր բռնել, դարձյալ քիչ կլինի, շատ քիչ, գույնի վերածելու այն բոլոր մտքերը, որ խառնի խուրուն ապրում են գլխումս և հանգիստ չեն տալիս։ Օրինակ Մինաս ունի նկար, ինքը ընկած կանայք են կանգնած, իրա գլուխն ա բռնեգայան են նստել այսպես, հասկանում եք, տարօրինակ այդպես բաներ նկարել ա ինքը։ Երևի իրա ինտուիցիան շատ ուժեղ էր, շատ ես, ոչ թե երևի իրոք շատ ուժեղ էր ինտուիցիան Մինասի։ Մի կողմից նախանձը արվեստագիտների, մյուս կողմից իշխանության անհաճո, եթե մեղմ բառով ասենք, վերաբերմունքը, սրանք իրար միանալով կարող են ավերածություններ գործել, ծանր ավերածություններ գործել։ Եվ հայտնի բան է, ժողովուրդը ասում է, որ մեկի գլխին եթե շատ են կռրում, անպայման մի հատ փորձանք պատահում է հետը։ Մինասի հետ այդ տեսակ փորձանքների շարան պատահել էր, արվեստանոցի այրվելը, մեխը պատուհանից ներս թափանցելը և ի վերջո այս մեքենայի արկածը, որով ավարտվեց այդ ամբողջ ողբերգական պատմությունը։ Ետ խորհրդային տարիներին գաղտնազերծվեց ՊԱԿ-ի մի փաստաթուղթ, որը հուշ գաղտնի խորագրի տակ հրահանգում էր խորհրդային կայսրության ժողովուրդներին վերահսկելու մեխանիզմ։ Այդ հրահանգներից մի քանիսը պարզապես ապշեցնող են։ Պետք է այնպես անել, որ պաշտոններում կարողանան բարձրանալ միայն այն ղեկավարները, որոնք պարտաճանաչ կատարում են առաջադրանքը, բայց որոնք ի վիճակի չեն վերլուծել հիմնախնդիրները։ Մի ուրիշ հրահանգ ևս. Այն տեղաբնակներին, որոնք կուսակցական, պետական ու տնտեսական ոլորտում պաշտոններ են գրավում, պետք է վարկաբեկել ենթակաների աչքերում, որպեսի բացառվի նրանց վերադարձը նախկին շրջապատ։ Հրահանգներից մեկում էլ ասված է հետևյալը. Պետք է մշակել այն ընդդիմախոսներին, որոնք տեղաբնակների մոտ հարգանք են վայելում. Նրանց հարկավոր է մեկուսացնել, մեղադրելով օրինախախտության մեջ կամ վերացնել այսպես կոչված պատահարների միջոցով, մինչև դա կմբռնի հասարակությունը։ Մարդկանց պետք էր վախեցնել և այդպես հայտնի մտավորականների վերացնելով, միաժամանակ այդ հարցը թողնելով առեղծվածային, տարածում էին լուրեր, որ սա մենք ենք արել, ճիշտ արված, այդպես կվարվենք բոլոր նրանց հետ, ովքեր կհամարձակվեն մեր դեմ խոսել, նկատի ունեցեք, որ ձեզ նույնն է սպառնում, որպեսզի մտավորականները, որ պետք է լինեն ազատության, ազատասիրության մարմնացումը, լինեին կաշկանդված, սա հատուկ քաղաքականություն էր։ Որպեսզի ճիշտ հասկանանք, ես ուղղակի ասեմ նողկանքով եմ վերաբերվում այն մարդկանց, որ ասում են, ախր ինչու պիտի սպանեին, նա ինչ վատություն էր արել։ Բայց չէ՞ որ մենք խոսում ենք չարիքի կայսրության, այն կայսրության մասին, որ 60 միլիոն մարդ է սպանել, ինչպես կարելի է նրանց մտածողության վարվելակերպի մեջ առողջ բանական բաներ փնտրել։ Մինաս Ավետիսյան պարուր սևակ մեզ հայտնի դեմքեր են, բայց ՊԱԿ-ը շատ ուշիմ հետևում էր բոլոր նրանց, ովքեր կարող էին դառնալ ապագայի սախարովներ, և ժամանակից առաջ նրանց ասպարեզից հանում։ Եվ բնական է, որ այդ հսկողության տուժողները պիտի լինեին այդ արվեստագետները, ակնհայտ դեմ ասողներին արդեն 30-ականներին վերացրել էին, արդեն վերացրել էին, և մնում էր արդեն այդ խավը, ազատ մտածողները։ Ես միանշանակ չեմ կարող ասել, թե Մինասի հետ ինչ պատահեց, որովհետև դա քրեական մարմինների գործն է, իրավապահ մարմինների գործն է, որպեսզի նրանք ուսումնասիրեն և իրական եզրակացություն տան։ Եթե նրանք ուսումնասիրում են և իրական եզրակացություն չեն տալիս, կնշանակի այլանդակ հասարակության մեջ ենք ապրում, այլանդակ իրավապահների մասնակցությամբ։
Հայաստանի անկախությունից հետո 1992 թվականին ներքին գործերի նախարար Վանո Սիրադեղյանի նախաձեռնությամբ Մինաս Ավետիսյանի գործը վերստին քննության առնվեց։ Այս գործում որոշ հանգամանքներ չէին կարող կասկած չհարուցել։ Օրինակ այն, որ Մինասին վրաերթի ենթարկած վարորդը ազատվել է քրեական պատասխանատվությունից, քանի որ վթարի պահին ունեցել է էպիլեպսիայի նոպա։ 50-ամյա Ժորա Սետրակյանը վարորդական իրավունք էր ստացել պատահարից ընդամենը 3 ամիս առաջ, առանց բժշկական տեղեկանք ներկայացնելու։ Բացի այդ, նա հիվանդ էր ստամոքսի քաղցկեղով և գիտեր, որ իրեն մնացել է առավելագույնը կես տարվա կյանք։ Ժորա Սետրակյանը մահացել է վրաերթը կատարելուց 5 ամիս հետո։ Լրացուցիչ քննությամբ պարզվեց, որ վարորդը էպիլեպտիկ հիվանդությամբ չի տառապել։ Դեպքի պահին նոպայի մեջ չի կտնվել, այլ կտվել է շատ սովորական նորմալ վիճակում։ Հայտնաբերվել և հարցաքննվել են շուրջ 12 ականատես վկաներ, որոնք բոլորը ցուցմունք են տվել, որ դեպքից անմիջապես հետո վարորդը դուրս եկավ մեքենայից, նստեց քարին, երկու ձեռքով բռնեց գլուխը և ասաց, տունս քանդեցի, ես ինչ արեցի։ Այսինքն, այս վիճակը վկայում է, որ վարորդը նոպայի մեջ լինել չէր կարող, եթե նա կարողացել է մեքենան արգելակել, դուրս գալ, հուզմունք ապրել, արտահայտվել, հետևաբես չէր կարող գտնվել նոպայի մեջ։ Ընդ որում, մեկ մարդու ցուցմունք չի, ասում եմ, սա տարբեր մարդկանց ցուցմունքներ են, տարբեր տարիքի, տարբեր սեռի, հարցակնվել են վկաներ Խափանից, որ այն ժամանակ ուսանողներ են եղել, կտնվել են դեպքի վայրում, Աբովյանից։ Սարգիս Զաբունյանը, որն այժմ ապրում է Լոս Անջելեսում, վթարի պահին իր ընկերոջ հետ գտնվել է դիմացի մայթին։ Մեքենայի հարվածի ձայնը լսելով նրանք անմիջապես մոտ են վազել։ Առաջինը ես հասա մեքենային վարորդի կողմից, և այդ ընթացքում ամեն կողմից մարդիկ վազելով մոտենում էին մեքենային։ Փորձեցի դուրը բացել, չստացվեց սկզբում, հետո մի կերպ դուրը բացվեց, վարորդին փորձեցի դուրս հանեմ մեքենայից, և այդ ընթացքում ձեռքս երկարեցի, որ մեքենայի արգելակը միացնեմ, ռուչնոյի տորմուզը, այն արդեն քաշված էր, և մեքենային աշխատում էր կարոպկանել խալաստոյ վիճակում։ Վարորդը առաջի խնդրանք եղավ, որ խնդրում եմ այս համարով մի հատ ծանք տուր իմ հարազատներին, ասա, որ այստեղ ավարիա է տեղի ունեցել, թող գան ինձ հասնեն, և այդ ընդամենը մի քանի րոպե տևեց, ես թողեցի վարորդին և ճանացի հեռախոս գտնել։ Քրեական գործին, սակայն, կցված է Զաբունյանի ևս մեկ ցուցմունք, տված արդեն Մինասի մահից հետո, փետրվարի 27-ին, ուր նշված է, թե նա իբր տեսել է, որ վարորդը ցնցվում էր, աչքերը փակ էին և բերանին արյունախառն փրփուր կար։ Զաբունյանը հրաժարվում է այս երկրորդ ցուցմունքից, ասելով, որ իրեն միայն մեկ անգամ են կանչել հարցաքննության։ Ակնհայտ է, որ Մինասի գործին կցված վկաների ցուցմունքները կեղծվել են։ Մենք նշանակել ենք դեպքից շուրջ 20-21 տարի անցնելուց հետո, նշանակել ենք կոմպլեքս փորձաքննություններ, դատա ավտոտեխնիկական և դատաբժշկական համատեղ փորձաքննություն, ուրեմն փորձագետների եզրակացությամբ, վկաների ցուցմունքներով և գործի ընդհանուր մյուս ապացույցները համատրելով, միանշանակ եզրակացության են հանգել, որ տեղի ունեցել սպանություն։ Ավտովրաերթ այն տեղում, որտեղ տեղի ունեցել դեպքը, հնարավոր չէր։ Քննությամբ պարզվեց, որ մեքենան բարձրացել է մայթին, հարվածել է Մինասի ծնկատեղին, վայր գցել նրան, հետո նորից է հարվածել գետնից բարձրացող Մինասի կրծքավանդակին և սեղմելով նրան շենքի պատին կանգ է առել։
այս ամենը կարող էր անել միայն ստապ վարորդը։ Վթարի պահին մեքենայի մեջ եղել են նաև պատահական ուղևորներ։ Շատերը հենց այս հանգամանքն են վկայակոչում, մերժելով սպանության վարկածը։